Հուզված ու մտածկոտ հայացքներով, ծաղիկներով ու փուչիկներով Նուբարաշենի Ղևոն Դալիշանի անվան 95 հիմնական դպրոցի առաջին դասարանցիներն են։ Նրանց առաջին քայլն է դեպի դպրոցական մեծ ընտանիք, հաստատություն, որ տարիներ անց պիտի ուրիշ ուզմունքով ու կարոտով հիշեն։ Այս պայծառ մանուկներն առաջին քայլն անում են ծնողների ձեռքը բռնած, առաջին ուսուցչուհուն զննող հայացքով ու իրենցով հպարտացող հարազատների լայն ժպիտների ներքո։ Գիտելիքի նշանավոր օրը նրանց հետ է նաև Ղևոն Դալիշանի դպրոցի թերևս ամենանշանավոր աշակերտներից մեկը՝ Վալերի Օսիպյանը, սիրելի ուսուցչուհու Անժելա Յակովլևնայի կողքին։ Վերհիշում են պատմություն դարձած դրվագներն ու աշակերտով հպարտ ուսուցչուհին մտերմիկ ժպտում է։ Սեպտեմբերի 1-ի միջոցառում, ինչպես բոլոր դպրոցներում, այստեղ էլ սկսվեց տերունական աղոթքով։ Հայրմերին հաջորդեց պետական օրհներգը։ Դպրոցում է կերտվում ազատ ու անկախ հայրենիքի գիտակցմամբ քաղաքացին։ Երկու պար շնորհավորանքներ, գրկախառնություններ, սելֆիներ, նաև ելույթներ։ Ոստիկանության պետը գիտելիքի օրվա արթիվ դպրոցականներին ուղված շնորհավորական խոսքում հատուկ ընդգծեց ուսուցիչների դերը։ Հարգելի ուսուցչական կազմ, իրեն շատ դժվար է ձեր համար, կան բազմաթիվ երկիր մոլորակի վրա մասնագիտություններ, բոլորն են կարևոր են, ես առանձնացնում եմ ձերը, քանի որ դուք կրթում եք մեր հայրենիքի, մեր երկրի ապագային։ Կրկին անգամ շնորհավորում եմ բոլորին և հատկապես մեր առաջին դասարանցիներին։ Ոստիկանության անչափ հաստների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման վարչության ծառայողներն առաջին դասարանցիներին եռագույն ծաղկե փունջ ու շնորհավորական բացիկներ նվիրեցին։ Սակայն նրանց ստանալիք լավագույն նվերը գիտելիքն է, առաջին զանգն ազդարարեց, ուսումնական տարին սկսված է։ Փոքրիկների անվտանգությամբ մտահոգ նրանց հանձնվեցին փոքրիկ ոստիկան ուսուցողական գրքեր ու լուսանդրադարձի թևնոցներ։ Վալերի Օսիպյանն առաջին դասարանցիներին ասաց, որ փոքրիկ ոստիկանն էլ անվտանգ երթևեկության այբուբենն է, ուստի պետք է դասերի հետ մեկտեղ լավ սերտել նաև երթևեկության կանոնները։ Ոստիկանության պետն աշակերտերին ևս մեկ անգամ հաջողություն մաղթելուց հետո ուսուցչուհու հետ շրջեց դպրոցում, փաստելով ամեն ինչ նույնն է, նույնքան հարազատ։ Վալերի Օսիպյանի հրամանով ոստիկանությունն արդեն անցել է ուժեղացված ծառայության։ Այսուհետ ճանապարհի բանուկ հատվածներին մոտ գտնվող դպրոցների տարածքում ճանապարհային ոստիկանության կարգախմբերը կապահովեն, որ դպրոցականները փողոցն անվտանգացնեն, նաև դպրոցների մոտ մեքենաների կուտակումներ չլինեն։ Ու ոչ միայն այդտեղ, ճանապարհային ոստիկանության կարգախմբերը անվտանգ երթևեկություն կապահովեն նաև ուսումնական հաստատություններ տանող փողոցներում ու խաչմերուկներում, բացառելով խցանումներն ու ճանապարհատրանսպորտային պատահարները։ Իդեպ, վերջին տարիներին իրականացված ուժեղացված ծառայության ընթացքում տուն դպրոց, դպրոց տուն ճանապարհներին երեխաների մասնակցության պատահարներ չեն արձանագրվել։ Այս տարի ևս ոստիկանությունը կանի ամեն ինչ դրական արդյունք ապահովելու համար, հատկապես որ ծառայությունը գնահատվում է։ Ոստիկանությունը միշտ իր տեղում է, ամեն տեղ օգնում է մարդկանց, թե ավտոտեսուչները, թե ՊՊՍ-ի աշխատողները, ես գոհ եմ ոստիկանության ծառայությունից։ Դե այդ առումով ավելի երևի հանգիստ ենք, որ ինչ-որ միջատիպեր չեն լինելու ու շնորհակալություն այդ ամեն ինչի կազմակերպելու համար։ Կյանքում չեմ տեսել, որ մեր եռագույնը այդքան սիրված լինի, ոնց որ հիմա է, որ մեր ոստիկանները մեր հանդեպ և մենք էլ իրենց հանդեպ այդքան իսկապես անկեղծ և սիրալիր լինենք։ Իդեպ, հանրապետության բոլոր մարզերի, բոլոր քաղաքների, բոլոր դպրոցների մոտ ոստիկանության ծառայողները կապահովեն աշակերտների անվտանգությունը, բացառելով անցանկալի դեպքերը։ Ուժեղացված ծառայությամբ երեխաների անվտանգությունը կապահովեն նաև հրեշտակներն ու անչափահասների գործերով ծառայողները։ Նրանք էլ ինչպես մանկավարժները դպրոցում անելիքներ ունեն։ Վաղ առավոտից դպրոցներում էին ոստիկանության անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման ստորաբաժանումների ծառայողները։ Վերջին տարիներին նրանց ակտիվ աշխատանքը էականորեն նպաստել է աշակերտների իրավագիտակցության բարձրացմանը։ Դպրոցականները ոստիկանին վերաբերվում են որպես սրտացավ ընկերոջ ու պաշտպանի։ Աշակերտներին մաղթեն կարծունավետ դասաժամեր ու գիտելիքների նոր պաշար։ Նրանց անվտանգությունն ապահովող ոստիկաններին բարի ծառայություն։